Վերածնունդ հուշահամալիրը ապարան քաղաքում է։ Հուշահամալիրը կառուցվել է 1979 թվականին, Իհեշատակ 1915 թվականի Մեծ Եղեռնի, 1918 թվականի Բաշ-ապարանի հերոսամարտի և 1941-ից 45 թվականների հայրենական մեծ պատերազմում զոհվածների։ Հուշարձանը կառուցված է սև տուֆից։ Հուշարձանի ճարտարապետը Ռաֆայել Իսրայելյանն է։ Հրաշալի Հայաստանը այսօր ապարանում է և մենք ստեղի կարևորագույն պատմական հուշահամալիրից մեկում ենք, որը նվիրված է ազատագրական պայքարին Հայաստանի և փորձենք հիշել, հասկանալ ինչին է նվիրված, որոնք էին կարևորագույն իրադարձությունները, որոնց նվիրված է այս հուշահամալիրը։ Ես պետք է նշեմ, որ ոչ միայն ապարանի, այլ ամբողջ Հայաստանի համար սա կարևորագույն իրադարձության և կարևոր վերաբերյալ հուշարձան է, հուշահամալիր է և Հայաստանի ամենակարևոր հուշարձաններից մեկն է, որը գտնվում է Ապարան քաղաքում և խորհուրդ կտայի, որպեսզի մարդիկ անցնելուց միջպետական այս ճանապարհով հաճախակի գային և այս հիանալի հուշակոթողը դիտեին և վերհիշեին այն անցյալը հերոսական, որի միջով մեր նախնիներն անցել են։ Ինչու է շատ կարևոր, միայն մեկ փաստ պետք է բերել, որ սա ևս հայտնի ճարտարապետ Ռաֆայել Իսրայելյանի գործն է, նվիրված է 1915 թվականի Մեծ Եղեռնի հիշատակներին, 1918 թվականի Ապարանի ճակատամարտին և 1941-45 թվականներին հայրենական մեծ պատերազմի զոհերին։ Այսինքն Ռաֆայել Իսրայելյանը և ժամանակի Հայաստանի քաղաքական ղեկավարությունը 1974 թվականին, երբ որ սկսում էին կառուցումը և 79-ին ավարտում էին, հետաքրքիր խորհուրդ էին դնում, որ ցեղասպանություն, այսինքն ծանրագույն պարտություն մեր ժողովրդի պատմության մեջ, դարակազմիկ նշանակության պարտություն, որից հետո տեղի ունեցավ 1918 թվականի հերոսամարտերը, կոնկրետ այստեղ Բաշ-ապարանի հերոսամարտը, որտեղ հայերը կարողացան ջախջախել թուրքական բանակին և բառի բուն իմաստով փրկել երկիրը, ոչ միայն աշխարհագրորեն ֆիզիկապես, այլ նաև փրկել ժողովրդին նոր ցեղասպանությունից։ Դա Սարդարապատի համատեքստում է։ Երեքն էլ համատեքստում են, Սարդարապատ, Բաշ-ապարան, Ղարաքիլիսա, մենք կարծես թե մեջտեղում ենք հիմա, ապարանում ենք, եթե հերոսամարտերը նայենք, այդ ճակատամարտերը հարավ, մեջտեղ, ապարան, հարավը Սարդարապատ և հյուսիսը Ղարաքիլիսա, այսինքն թուրքական բանակը արագ անցել և իջնում էր դեպի Երևան և օրինակ Բաշ-ապարանում եթե հաղթանակը չլիներ, դրոն ապարանցի աշխարհազորայինների հետ միասին չկարողանար այստեղ ջախջախել թուրքական բանակին, Սարդարապատում վերևից արդեն ճակատը բաց էր լինելու և հնարավոր չէր լինելու հաղթել։ Եվ այնքան կարևոր էր Սարդարապատի այդ և Բաշ-ապարանի Ղարաքիլիսայի ճակատամարտերը, մայիսյան հերոսամարտերը 1918 թվականի, որ Բաշ-ապարանում ի սկզբանե մարտերը գնում էին աշխարհազորայինների մակարդակով, դրոն էր ղեկավարում, բայց հիմնականում ապարանի հարակից բնակավայրերի, ինչպես նաև Հայաստանի այլ մասերից այստեղ ժամանած կամավորականների, գնդերի մասնակցությամբ էր տեղի ունենում պաշտպանությունը, մինչև որ Արամ Մանուկյանի հրամանով Սարդարապատից այստեղ քաշվեցին նաև հայկական կանոնավոր զորամիավորումներ։ Ինչն է հետաքրքիր, որ հարակից բնակավայրերից թուրքական դիմավորում էին թուրքական կանոն, 13,000-անոց բանակ է այստեղ եղել և ջախջախվել։ Այդ 13,000-անոց բանակին թուրքական դիմավորում էին նաև հարակից մուսուլմանաբնակ, թուրքաբնակ բնակավայրերի զինվորները, այսպես ասենք, որոնք փորձում էին ապարանցի աշխարհազորայինների շրջանում ստեղծել պանիկայի մի մթնոլորտ, ստեղծել թիկունքային խնդիրներ, որպեսզի թուրքական կանոնավոր բանակը կարողանա հեշտ առաջ շարժվել։ Պետք է նշել անպայման, որ շատ
շատ կարևոր դերակատարություն են ունեցել հենց աշխարհազորայինները, այս տարածաշրջանի ապարանի հարակից գյուղերի աշխարհազորայինները քահանաների մեծ մասնակցությամբ, որոնք ոտքի են ելել 18 թվականին իսկականից բառի բուն իմաստով փրկելու հայրենիքը թուրքական զավթումից։ Եվ արդեն մայիսի 28-ին դրոյի հրամանով հայկական բանակը ամբողջ ճակատով անցավ հարձակման եւ ջախջախեց թուրքական բանակը։ Արդեն մայիսի 29-ին թուրքական բանակը Բաշ ապարանի հատվածում ջախջախված էր։ Կարելի ասել սպիտակ դրոշ բարձրացրեց, տվեց 3000 զոհ եւ այս պատմական նշանակության իրադարձությունը փրկեց Հայաստանը եւ հայ ժողովուրդը այն բեկորների վրա, որ հնարավոր էր եղել պահպանել։ Եվ այս հուշահամալիրը, հուշակոթողը հենց դրա մարմնացումն է, որ 70-ականներին որոշվեց, որ դա պետք է նաև այսպիսի տեսքով հավերժացվի, որպեսզի սերունդները հիշեն ու շատ հետաքրքիր խորհուրդ տրվեց այս ամեն ինչին խորհուրդ, որ 15 թվականի ցեղասպանությունից հետո այդ պատմական մասշտաբների ողբերգությունից հետո հայ ժողովուրդը ունակ է ոտքի կանգնել, ունակ է ողնաշարը բարձրացնել, ձգել եւ թշնամուն տալ հակահարված, ջախջախել ու փրկել։ Դրանից հետո էլ նաեւ 45 թվականի մեծ հաղթանակը, որտեղ հայ ժողովուրդը տվեց էլի շատ մեծ գին վճարեց, փրկելու աշխարհը դարչնագույն այդ ճումայից, որ ի հայտ էր եկել։ Լավ, ինչ դաս կարող ենք կամ դասեր քաղել այդ պատմությունից ու մանավանդ հաշվի առնելով, որ կարծես չկար պետականություն ու պետականության բացակայության կամ նոր ձևավորվող պետականության պայմաններում ոնց կարողացանք ինքնակազմակերպվել այդ աստիճանի, որ պահենք, հաղթենք եւ ստեղծենք նորը։ Մայիսյան հերոսամարտերի մասով մենք ժամանակակիցներս, այսօր ապրողներս երկու դաս պետք է քաղենք։ Առաջինը, որ հայ ժողովուրդը այնուամենայնիվ, երբ դանակը հասնում է ոսկորին, ժողովրդական խոսքով ասած, կարողանում է ինքնակազմակերպվել, համախմբվել, առաջ բերել լավագույններին, ովքեր կարող են պատերազմել, պատերազմում հաղթել եւ փրկել երկիրն ու հայրենիքը։ Սա մայիսյան հերոսամարտերի գլխավոր դասն է։ Մյուս դասը դա այն է, որ հայ ժողովուրդը անգամ ամենամեծ ողբերգությունից հետո իր մեջ թաքնված ամենախորքում կարողանում է ուժ գտնել եւ ոտքի կանգնել եւ փրկել այն մինիմալը, որի վրա հետագայում հնարավոր է հայրենիք, պետություն եւ երկիր կառուցել։ Եվ նաեւ մեկ այլ դաս, նաեւ կապված հենց այս հուշակոթողի հետ, որ պատմության դասերը պետք է լավ սովորել եւ շատ լավ սերտել։ Օրինակ 1970-ականների քաղաքական ղեկավարությունը Հայաստանի եւ մտավորականությունը Ռաֆայել Իսրայելյանի դեմս եւ իր ընկերների կարողացել են խորհուրդը ճիշտ ձևակերպել եւ մայիսյան հաղթանակները կոնկրետ այս հուշակոթողի մասով Բաշապարանի հերոսամարտը կապել թե ցեղասպանության հետ եւ թե հայրենական պատերազմի հետ, այսինքն իրենք կարողացել են խնդիրները դիտարկել մակրո մակարդակով, կարողացել են խնդիրները դիտարկել պատմական շղթայի մակարդակով եւ որպես խորհուրդ, որպես կարևոր պատգամ այս հուշակոթողը փոխանցել հաջորդ սերնդին, հիմա մենք ենք, մեր սերնդին։ Երբ որ մարդը այստեղ իմ տարիքի մարդը, ինձանից մի քիչ փոքր, ինձանից մի քիչ մեկ հայտնվում է այստեղ եւ այս ամենը դիտում է, սկսում է մտածել դրա մասին, Սկսում է մտածել, որ ցեղասպանություն, մայիսյան հաղթանակներ, հայրենական պատերազմ։ Այս շղթայի մեջ եթե դիտարկում ենք, հավերժության գաղափարն է առաջ գալիս, որ մեր պայքարը հավերժ է, որ մենք կարող է ընկնենք, բայց ընկնելուց հետո մենք մեր մեջ պետք է ուժ գտնենք, ոտքի կանգնենք եւ շարունակենք պայքարելը, որպիսի հաղթենք ու հաղթենք, ինչը տեղի է ունեցել։ Այս հուշակոթողը հենց դրա խորհրդանիշն է, որ կոդավորված մեր նախորդ սերունդը փոխանցել է մեզ։ Հիմա 2021 թվականին այս ծանր շրջանում, ծանր ժամանակաշրջանում մենք մեր պատմության դասերը, այդ թվում նաև
Ռաֆայել Իսրայելյանի թողած հուշակոթողից դասեր քաղելով պետք է կարողանանք մեր մեջ հստակ ուժ գտնել, մեջքներս ուղղել եւ գնալ մեր հաղթանակների հետևից ու հիշել, որ պատմությունը մեր համար դա դաս է, որը մենք պետք է լավ սովորենք, շատ լավ սովորենք, սերտենք, որպեսզի չկրկնենք երբեք այն սխալները, որոնք նախորդ անցյալում եղել են, նախորդ ժամանակաշրջաններում եղել են։ Եթե մենք լավ սովորենք այդ դասերը, եթե մենք դրանցից կարողանանք այդ իրադարձություններից ճիշտ դասեր քաղել, հասկանալ որտեղ էինք մենք ճիշտ դրա համար հաղթեցինք, որտեղ էինք մենք սխալ դրա համար մենք պարտվեցինք, ես վստահեցնում եմ, որ ապագայում մենք ունենալու ենք նորանոր հաղթանակներ ու մեր պայքարը այս տարածաշրջանում արժանապատիվ ապրելու, անվտանգ ապրելու ի վերջո իր տրամաբանական եզրահանգմանն է հասնելու։ Մենք ունենալու ենք այն երկիրը, որի մասին սերունդներով երազել ենք։ Ուղղակի դրա համար նորից եմ կրկնում, պետք է պատմության դասերը շատ լավ սերտել եւ նաեւ սերնդին, որը մեծանում է, որը պետք է ապագայում ստանձնի երկրի կառավարման ղեկը, որը պետք է դառնա որոշումներ կայացնողներ, շատ բերել այսպիսի հուշակոթողներ եւ շատ բացատրել ինչի համար է այս հուշակոթողը, ինչի համար է ժամանակին պետությունը գումարներ ծախսել սրա համար, ինչի համար է կառուցել, ինչ է ուզեցել ասի, Ինչը չենք քաղել, այն ինչ որ պետքա քաղենք։ Այո, դրա մասին առանձին, այսպես ասած, դիսկուրս պետք է բացվի, մեր պատմության հետ կապված մենք որտեղ ենք թերանում սովորելու, գնահատականներ տալու, արդյոք մենք կոմպլեքսավորված ենք դրանից ենք, մեր բարդույթներից է գալիս, որ չենք ուզում ընդունել անցյալի մեր սխալները եւ կրկնում ենք նորանոր սխալներ, թե գալիս է անգրագիտությունից, լավ կրթության բացակայությունից, պետք է ի վերջո գտնել գլխավոր պատճառը կամ պատճառները, այդ խնդիրները լուծել եւ գնալ առաջ, հաշվի առնելով պատմությունը, լավ սովորելով պատմությունը եւ երեխաներին, ապագա սերունդներին ոգեշնչելով իրենց պատմության հերոսական էջերով, պատմելով իրենց պատմության ընթացքում սխալների մասին, որպեսզի չկրկնեն այդ սխալները եւ նման հուշակոթողներ պարբերաբար բերելու, բացատրելու պատգամը խորհուրդը։ Լավ, մի հարց ունեմ, մի քայլ հետ անենք, ասեցիր, երբ դանակը հասնում է ոսկորին, մեր ազգը համախմբվում է եւ կարողանում է ինչ-որ հարցեր լուծել գլոբալ։ Իսկ արդյոք հնարավոր չի նենց անել, որ դանակը մինչև ոսկոր անցնել ինչ-որ համակարգված լինի ամեն ինչը, որպեսզի այդ վերջին պահը չլինի դանակը ոսկորին հասնելու, որ դրանից մի քանի քայլ առաջ ոնց որ այնպես ամեն ինչ կազմակերպվի, որ չհասնի դանակը ոսկորին, հետո նոր համախմբվենք։ Ինչ նախանգարում, որ չհասցնենք այդ ծայրահեղ վիճակին։ Խանգարում է հենց պատմությունը չիմանալը, պատմության դասերը լավ չսերտելը, լավ չսովորելը, ինչ որտեղ նաև ծուլությունը, գոռոզությունը, մեծամտությունը, որ մենք այս ենք, մենք այն ենք, ցանկացած իրավիճակում մենք հաղթող ենք դուրս գալու, բայց մեր պատմությունը դրա մասին չէ։ Մեր պատմությունը ցույց է տալիս, որ մենք շատ ու շատ դաժան պարտություններ ենք կրել, մեր տարածքների հսկայական մասը մենք կորցրել ենք եւ հիմա էլ տարածքներ կորցնելու վտանգի առաջ ենք։ Եվ այո, դանակը ոսկորին հասցնել պետք չէ։ Խելացի մարդը դանակը ոսկորին չի հասցնում, նախորոք է, հա, խնդիրները լուծում։ Իսկ որպեսզի նախորոք խնդիրները լուծես, պետք է խելացի լինես։ Իսկ որպեսզի խելացի լինես, պետք է լավ կրթվես։ Իսկ եթե մենք խոսում ենք ժողովուրդների եւ պետությունների մասին, ապա լավ կրթվելու եւ խելացի լինելու համար պետք է նաեւ լավ սովորել քո ժողովրդի, քո երկրի անցյալը եւ այդ անցյալից հստակ դասեր քաղել, հասկանալ, նորից եմ կրկնում, որտեղ ես դու հաջողել եւ որն է եղել հաջողության պատճառները, որտեղ ես ձախողվել, որն է եղել այդ ձախողման պատճառները։ Սա է գլխավոր բանաձևը։ Այսինքն մենք նորից գալիս ենք այնտեղ, որ պետք է կրթվել։ Եվ օրինակ, երբ որ Ռաֆայել Իսրայելյանը կառուցում էր այս հուշակոթողը, սա կրթական նպատակ ունի, չէ՞, սա կենթանի ամենօրյա սերունդներին ուղված կրթական ժամանակակից լեզվով ասենք մեսիջ է, որ մի մոռացեք դուք ով եք, մի մոռացեք ինչ է տեղի ունեցել։ Սա ամեն օր ձեզ հիշեցնում է այս հուշակոթողը։ Դուք ցեղասպանության զոհեր եք,
որոնք հա սերունդներն եք այդ զոհերի, որոնք իրենց մեջ ուժ են գտնել 18 թվականին այս վայրում կանգնացնելու թուրքական բանակին ջախջախելու, պետություն երկիր ստեղծելու, դրանից հետո նաև հայրենական պատերազմում հաղթելու։ Ռաֆայել Իսրայելյանը այդ ժամանակ դեռևս արդեն 90-ականների հաղթանակները չկային, հա, դրանից հետո մեր այսօրվա պարտությունը չկա, բայց այս հուշակոթողը հիշեցնում է այդ պարտություն հաղթանակ, որ պարտությունից հետո պետք է հաղթել, բայց հաղթելու համար պետք է իմաստավորել անցյալը, հասկանալ սխալները, հասկանալ ճիշտ կողմերը, ուժ գտնել, ոտքի կանգնել, լինել ավելի խելացի, լինել ավելի կրթված եւ գնալ հաղթանակների հետևից։ Սա է, թե չէ դանակը ոսկորին հասցնելը դա ոչ գլուխ գովալու բան է, ոչ հպարտանալու բան է, որ մի խելացի նորմալ մարդն է դանակը ոսկորին հասցնում, նույն կերպ էլ որ մի խելացի նորմալ ժողովուրդն է դանակը ոսկորին հասցնում։ Ինչ եղել է մեր պատմության ընթացքում, մենք դա պետք է ընդունենք, դրա հետ պետք է հաշվի նստենք, դրա հետ պետք է առերեսվենք, դա պետք է իմաստավորենք եւ այդտեղից դասեր քաղենք, որպեսզի երբեք դանակը ոսկորին չհասցնենք։ Սա է գլխավոր խնդիրը, սա է գլխավոր խորհուրդը եւ падգամը։ Այդ թվում նաեւ այս հրաշալի հուշակոթողի։ Այո, որտեղ եւ խորհուրդ ենք տալի հրավիրում ենք անպայման այցելել, եթե այցելել եք նորից այցելել բեր ընկերների, որպեսզի ավելի մոտիկից, ավելի ազդեցիկ կլինի այն падգամը, այն դասերը, որը կարելի է քաղել այս հուշահամալիրից։ Համեցեք ապարան։